Հուշարձանների եւ տեսարժան վայրերի միջազգային օրվան ընթարաճ Արցախի կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի նախարարությունն անհանդուրժողականության դեմ ակցիա է անցկացրել, բարձրացնելով Ադրբեջանի կողմից օկուպացված տարածքներում մնացած հուշարձանների պղծման եւ ոչնչացման հարցը։ Այս երկիրը սեփականացնելու եւ յուրացնելու երկու հիմնական խոչընդոտները բնականաբար այստեղ դարերով ապրող հայ ժողովուրդը Եվ հայ ժողովրդի հայ առաքելական եկեղեցու բազմադարյա մշակութային կոթողներն են։ Եվ ըստ էության հենց այս երկու ուղությամբ սկսվեց եւ առ այսօր շարունակվում է ցեղասպանությունը։ Բողոքի ակցիային միացել է նաև Արցախի մարդու իրավունքների պաշտպան Գեղամ Ստեփանյանը, նրա խոսքով անգամ միջազգային կառույցներն են ընդունում, որ Ադրբեջանը ոչնչացնում է հայկական կոթողները, բայց ընդամենը այդքանը։ Ցավալիորեն պետք է նշեմ, Ադրբեջանի պատասխանատվության ենթարկելու ամբողջ գործընթացը թաղված է քաղաքական շղարշի տակ, եւ մեր կոչը միջազգային հանրությանը պետք է լինի այն, որ բավական է։ Պետք է հրաժարվել քաղաքական նպատակահարմարությունից եւ իրերը կոչել իրենց անուններով։ Ստեփանյանը տեղեկացրեց, որ Արցախի մարդու իրավունքների պաշտպանի գրասենյակը ռազմական գործողությունների ընթացքում եւ դրանից հետո բազմիցս դիմել է միջազգային կառույցներին, անկախ փորձագիտական խումբ ուղարկել Արցախ տեսնելու եւ արձանագրելու ադրբեջանական բարբարոսության ապացույցները։ 2021 թվականի հունվարին պատրաստել ենք զեկույց, որում կետ առ կետ անդրադարձել ենք բաց աղբյուրներից հավաքագրված ամբողջական ինֆորմացիային։ Հատուկ կցված հավելվածում ներկայացրել ենք Արցախի տարածքում, այն տարածքում, որն անցել է Ադրբեջանի վերահսկողության տակ, մեր ունեցած նշանակալի պատմական և մշակութային հուշարձանները, և ահա զանգել ենք, որ անգործության դեպքում այս հուշարձանները գտնվում են ոչնչացման անմիջական սպառնալիքի տակ, սակայն արձագանքը դեռևս սպասում է։ Այն քաղաքականությունը, որ իրականացնում է Ադրբեջանը, դա նորություն չէ։ Դեռ խորթային ժամանակներից, խորթային Ադրբեջանի իշխանությունները որթեգրել էին մեր հայրենիքը յուրացնելու եւ մեր ժառանգությունը կամ ոչնչացնելու եւ կամ մյուս կողմից յուրացնելու քաղաքականությունը։ Ադրբեջանի կողմից իրականացվող քաղաքականության առանցքային մասը հենց մեր հուշարձանների, այն հուշարձանների, որ մեր արմատներն են մատնանշում, առաջին հերթին վերացնելն է։ Բալայանը մեջբերեց խոցված Սուրբ Ղազանչեցոցն ու ավերված կանաչ ժամը, բացի այդ բազմաթիվ տեսագրություններ կան օկուպացված տարածքներում կոթողների ավերման կադրերով, ըստ նրա առկա փաստերը բավարար են մեղավորներին Ադրբեջանի ղեկավարությանը պատասխանատվության ենթարկելու համար։ Մշակութային ցեղասպանությունը ունի հստակ իրավական ձևակերպում, այո, դա մշակութային եղերն է, եւ վերջի վերջո եթե աշխարհը իրեն քաղաքագիրտ է համարում, պետք է, կրկնում եմ, գործնական քայլեր ձեռնարկի եւ կանխի մշակութային եղերնը։ Յուրաքանչյուր այս տեսակ ակցիա եւ յուրաքանչյուր աղաղակում հուշարձանների վերաբերյալ Ադրբեջանի կողմից անընդունելի վերաբերմունքի առումով զսպում է Ադրբեջանի օկուպանտներին։ Մտածել այն մասին, որ միջազգային հանրությունը լռում է ու ոչինչ չանել, նշանակում է նպաստել Ադրբեջանի հակահայ քաղաքականության իրականացմանը։ Այդ իսկ պատճառով մենք պիտի ամենք այդպիսի իրավիճակների մասին աղաղակենք, հասարակական ճնշումներով նաև պարտադրենք, որ միջազգային համապատասխան կառույցները կոնկրետ միջոցներ ձեռնարկեն։ Նման հավաքներով նախատեսում են մի կողմից միջազգային հանրության ուշադրությունը հրավիրել Ադրբեջանի ոչրագործություններին, մյուս կողմից խնամել բարեկարգել հայկական վերահսկողության տակ մնացած հուշարձանները։